Հարգելի հայրենակիցներ, այն որ նախագիծը մասնագիտական տեսանկյունից բավականաչափ թերություններ ունի, դա միանշանակ է, եւ ես ուրախ եմ, որ իմ գործընկերները իմ քայլը խմբակցությունից եւս սկսում են իմ մտավախությունը այս առնչությամբ եւ կրկնակի ուրախ եմ, որ պատրաստակամություն են հայտնել շտկել առնվազն մասնագիտական եւ տեխնիկական թերությունները ու աշխատակարգային շրջանակներում, բայց ամեն դեպքում կարելի այդ աշխատակարգերի ընթացքում հրավիրել նաև ընդդիմության ներկայացուցիչներին, ամեն դեպքում մեր բանջարը ձեր հանճարին վնաս չի լինի։ Ինչ վերաբերում է այն կոնկրետ խնդիրներին, որոնք որ մենք տեսել ենք այս նախագծում, հիմնականում դրանք վերաբերում են այն իրավական քաղաքականությանը, որ ներդրվել է փաթեթում։ Եվ ես կիսում եմ նաև իմ մյուս գործընկերոջ մտավախությունը այս առնչությամբ, պարոն Բաղդասյանի, ով որ նշեց, որ այս նախագծով գրեթե ոչինչ չի փոխվելու, բայց ես ավելացնեմ, ոչ միայն չի փոխվելու, այլ նաև բացասական որոշակի գործընթացներ գնալու են։ Որովհետև տեսեք, եթե նախկինում մենք խոսում էինք դատական համակարգը առողջացնելու մասին եւ կտրուկ արմատական փոփոխությունների միջոցով առողջացնելու մասին, դա նշանակում էր, որ ճիշտ է, մենք պետք է համակարգը ամբողջությամբ զտեինք վատ դատավորներից, եւ շատերը նաեւ իրավաբանները գիտեն այդ վատ դատավորները ովքեր են, ընդհանրապես փաստաբանական կարելի է որոշակի արդյունքներ անել հասկանալու համար, թե որոնք են այն հիմնական դատավորները, ում պատճառով որ ամբողջ դատական համակարգը ստվերվում է։ Եվ եթե մենք կարողանայինք 6-5-ի անցումային արդարադրության կամ չգիտեմ 1000 մի տեսակ գործիքներ կա, այդ միջոցով զտեինք, հետագայում հաջորդ քայլը մեր իրավական քաղաքականության պետք է լիներ անկախ դատավորի ինստիտուտի ստեղծումը, որի միջոցով մենք կարողանայինք խնդիրը լուծենք։ Եվ ավելին ասեմ, հարգելի գործընկերներ, մեզանից ավելի շատ դատական համակարգի մակրությունը երազում են դատավորները իրենք, լավ դատավորները իրենք։ Որտեւ այդ մարդիկ չեն կարողանում աշխատել այն միջավայրում, որը որ այսօր կա, չեն կարողանում աշխատել անկարգապահ օրենք խախտող դատավորների հետ կողքին նստած։ Նրանք առաջինն են ուզում, եւ նրանք առաջինն էին ուզում, որ զտման գործընթացը որքան հնարավոր է շուտ տեղի ունենա։ Կորցրել ենք այդ հնարավորությունը, այո, 2 տարի անցել է, եւ հիմա արմատական փոփոխություններ բերելու միգուցե ժամանակավրեպ լինի, եւ պարոն նախարարը հիմա ինձ կանդրադառնա ասելով, որ դե բերեք այդ արմատական փոփոխությունները քննարկեն։ Կորցրել եք այդ ժամանակը, մենք անցած տարի 6-5-ի հետ կապված սկզբունքներ ներկայացրեցինք, ուշադրության չարժանացավ, բայց կարելի էր այդ գործընթացը շարունակել։ Ամեն դեպքում դուք ընտրել եք այն տարբերակը, որտեղ որի շրջանակներում, որ դատավորները ըստ էության ավելի շատ կախվածություն պետք է ունենան այս կարգավորումներից, որովհետև դուք կարգավորումներ եք սահմանում, որոնք իրավական անորոշություն ունեն, եւ այդ անորոշությունը որոշողը որոշակի է, թե չէ, մի քանի պետական մարմիններն են, բարձրագույն դատական խորհուրդ, էթիկայի հանձնաժողով եւ այլ եւ այլ։ Այս մարմինները ըստ էության չունեն հստակ գործիքակազմ եւ կամայական որոշումներ կայացնելու հնարավորություն են ստանում ձեր վերած նախագծով։ Արդյունքում մեր դատավորները, անկախ դատավորները, ովքեր որ ուզենալու են արդյունավետ արդարադատություն իրականացնել, օր առաջ պետք է փորձեն հայցել այդ պետական մարմիններում գտնվող անձանց կամքը, որպեսզի հետագայում իրենց որոշումներում դա ամրագրեն։ Սա անկախ դատական համակարգ ստեղծելու կամ անկախ դատավորի ինստիտուտ ստեղծելու գործում հետընթաց է, ոչ թե առաջընթաց։ Գիտեք, 2500 տարի առաջ Սիրակուզա քաղաքում Դիոնիսիս արքան բռնակալը Դեմոկլեսին բերեց մի օրով կարգես թագավոր եւ նրա գլխին մի հատ սուր կախեց, մի մազից կախված։ Եվ սրա իմաստը հենց նրանում էր, որ անգամ եթե դու այդ աթոռին նստում ես, բայց գիտես, որ քո գլխին սուր է կախված, դու անպայման պետք է այդ սուրը կախողի կամքը ամեն օր հարցնես, որպեսզի քո որոշումները կայացնես։ Սա անկախ դատավորի ինստիտուտ չի կարող հանդիսանալ, հակառակը, սա կախյալ դատավորի ինստիտուտ է։ Եվ ավելին, այս նախագիծը կարդալով ինձ թվում է, մենք ուզում ենք ունենալ Հայաստանում իրավունք առանց իրավաբանների, ուզում ենք ունենանք արդարադատություն առանց դատավորների, կարծես թե ամեն ինչ պետք է որոշվի մեկ կամ մի քաղաքական ուժի կամքի արդյունքում։ Սա կարծում եմ սխալ ուղղություն է, եւ որ առաջ պետք է հետ կանգնենք այս ուղղությունից։ 1 տարի առաջ այլ նախարար էր այստեղ նստած, եւ ես այս խնդիրների վերաբերյալ բարձրաձայնում էի։ Այսօր 1 տարի հետո նույն խնդիրների վերաբերյալ էլի ես բարձրաձայնում եմ, եւ վստահ եմ, իմ գործընկերները կիսում են իմ մտավախությունը։ Ես հույս ունեմ եւ Աստված առաջ, որ եկող տարի մենք կրկին միմյանց այստեղ հանդիպենք, եւ դուք չփոխվեք, դուք այստեղ նստած լինեք, եւ վստահեցնում եմ ձեզ, որ էլի խոսելու ենք նույն խնդիրների մասին, որովհետեւ անում ենք այն նույն սխալները, ինչ որ արել ենք անցած տարի կամ դրանից առաջ։ Շնորհակալություն։